Վրաստանում մեկնարկել է ուսուցիչների 2025 թվականի առարկայական, ավագ հատուկ ուսուցիչների և հիմնական մասնագիտական հմտությունների քննությունների գրանցումը։ Ուսուցիչների և ուսուցիչ դառնալ ցանկացողների գրանցումը սկսվել է այսօրվանից՝ մարտի 11-ից ժամը առավոտյան 10-ից և կշարունակվի մինչև ապրիլի 2-ը ժամը 18:00-ն։ Քննությունների և գնահատման ազգային կենտրոնի փոխանցմամբ գրանցումը կատարվում է միայն էլեկտրոնային եղանակով՝ online.naec.g կայքի միջոցով։ Ուսուցիչ դառնալ ցանկացողները նախքան քննության գրանցումը պետք է վճարեն 50 լարի, որից հետո համակարգը թույլ կտա իրականացնել գրանցման գործընթացը։ Ուշագրավ է, որ այս տարի առաջին անգամ հնարավոր է քննություն հանձնել նաև տարրական դասարանների կոմպլեկտ առարկաներով՝ հայոց լեզու և գրականություն, մաթեմատիկա և բնական գիտություններ առարկաներից։ Տվյալ քննությունը հաղթահարելու դեպքում ուսուցիչը հնարավորություն է ունենում այդ առարկաները դասավանդել առաջինից չորրորդ դասարաններում։ Հարկ է նշել, որ բացառությամբ ազգային փոքրամասնությունների լեզուների՝ ադրբեջաներենի և հայերենի, պրակտիկոս ուսուցչի կարգավիճակ ունեցողներից բացի, մյուս բոլոր ուսուցիչները և ուսուցիչ դառնալ ցանկացողները քննության ժամանակ պետք է ստանան 10 կրեդիտ միավոր, որպեսզի համարվի անցողիկ, իսկ ազգային փոքրամասնությունների լեզուների՝ Ադրբեջանի և հայերենի պրակտիկոս ուսուցչի կարգավիճակ ունեցողների համար անցողիկ շեմն է 1, 4, 7, 10 կրեդիտ միավորները։